Խոշորացված համայնքի խոզնավար բնակավայրում ենք հիմա մենք գտնվում։ Տեղեկացանք, որ Թշնամի սադրանքի է դիմել ու ուսել լճի ուղությամբ մի փոքր էլի առաջ է եկել, հիմա արդեն առաջացել է խոզնավար գյուղի բարձրադիր հատվածներում։ Հիմա Թշնամին խոզնավարցուց հեռու է ընդամենը 2 կիլոմետր։ Խոզնավարցիները ըստ էության մտահոգություններ են հայտնել առաջին հերթին նրա հետ կապված, որ զենք չունեն։ Անասնապահությունն է հիմա խնդիր դարձել։ Մենք ցավոք սրտի նկարահանումներ իրականացնել այդտեղ չեն կարող, հետևաբար ես ձեզ առաջարկում եմ լսել խոզնավարցիների մտահոգությունները նրանց խոսքը իրավիճակի վերաբերյալ։ Մի բան փոխում եմ, հարցեմ տա։ Ոչ իբեն, ավելի են շատանում։ Որ ես արում իրեր խորում եմ 10 կիլոմետր առաջ եկեմ։ Հրաման չունեմ կրան։ Մզրզենք չէ տոն, նաղդի զենք ունենամ, մի մետը կայտես չկրակեմ ամորդից։ Նաղդը կրակում։ Դու մեր, կապրեմ, տանտոն տրավար իմ ամորդ։ Ատոն սահմանած ենք սալազմա, իրան հրաման չկա կրակետ։ Հաղում հրաման ես պասը չեն գիտեմ։ Այ մեր տարասկը մտել են, մեր ամբող ջուղի տարասկը, արոտավայրը մտել են, եկել են ասմը պախ եք ստեղից գնացի։ Ես ազգի դեմոկրատիա պես չէ։ Դեմոկրատիա, պատերազմող երկիր ինչ դեմոկրատիա։ Պատերազմը պիտի տոտալիտար լինի։ Չես ենթարկում Պալևոյ, գնդակարում եմ ասում։ Նոյեմբերից մինչև հիմա մի հատ զենք չեմ կրացավ Պերիլդամ գյուղի համար, գյուղը տղերքը պատրաստեն, որ ես տարածքը պահելի հետի, ոչ մեկին պետ չես իշխանություններից, ոչ մեկին չէ տաքրեմ, ես որ հիմա ոչ մեկին չեմ կարում զանգեմ, որին զանգեմ չի երջում հեռախոսը, մարդ չմնաց գյուղն ես որ, երկու ժամվա մեջ ամբոշ գյուղը, մի հատ երեխա չմնաց ես գյուղ, մարդիկ տարիները տանջվալ ենց, քարը քարի վրա են տիրելու, ես միշտ տանջանքները ավախ 2070 են պահան, որ ես որ պերենց ենց հարամցնեն ժողորդի կախին, ես որ իշխանություն պատասխան չի տամ սրա մասին։ Ինչի մասին խոսանք էլ։ Զանգալով, շատ տեղեր եմ զանգալ, տեղյակի պարել, ոչ մեկը չի պատասխանում իմ զանգերին, լավ ճանաչում են, գիտեն, հիմա չեն պատասխանում, պետք է չյուրած։ Հիմա ձեր քալեր ո՞ն ալել, հիմա պրոսը։ Հիմա իմ քալից ես ասում, ցավ տամ, ես հիմա տղերք հետ հավաքում ենք բրծանգումերը, հիմա հելնում ենք վերև։ Հելնում ենք թուրքերին դիմավորենք։ Մտենակ վեր չեն չալնել։ Էս ամեր քալեր, ես այրան սպասում իրան, որ ես պատրաստում արդեն մի քանի օր պրծանք։ Բոլոր բախումներ լինեն։ Մախնենք, փախնենք։ Արցախի թիկունքը մեկ էինք, Արցախը մեր հույս ալներ ասենք, որ կռիվ էր, հետ էինք եմ իրանք, ասենք, գիտմ է, որ մարդիկ իրանց դիմավորելու են, ապաստան են տալու, օգնելու են ասենք, ապահովելու, ես որ մեզ տեղ չունենք էլի, թիկունք չունենք, փախնենք ուր, միջե ուր փախնենք, կարակ ցույց տաք, տեղ ասենք, միջե ուր փախնեն այդ ժողովուրդը, կամ էսյան, կամ էյան, կամ իրանք չպետլնենք, կամ մենք չպետլնենք, ցույց սա է, կամ մահ, կամ ազատություն, ցույց էլ ուրիշ բան չկա ստեղ։ Կարան բացատրին, ինչ նոր քարտեզեն գծեմ։ Ստեղծվեց 18-20 թվերն Ադրբեջան պետությունը, այդ թվերն է, չէ՞ ստեղծվել։ Այդ թվականների քարտեզները կա։ Հենա կա, բաները խփած, զոմերը տիրած, սահմանը կար։ Հիմա ես որ 10 կիլոմետր իջալ են, հասալ են գյուղին, ասում ամեր տարածքն ախպեր, նոր պետք է քարտեզավորում անենք։ Այսինքն ես գյուղը դատարկում եք տալիս Թուրքին, նոր քարտեզավորում եք անում։ Մենք հիմա ոչ թե գյուղը կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած, այլ հայոց պետականությունը կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած։ Ինչպես ասում են, պատմությունը կրկնվելու վատ սովորույթ ունի, հիմա պատմությունը կրկնվում է։ Ես վախենում եմ, որ մենք նորից 18 թվականին անկախություն ձեռք բերեցինք, հիմա նորից կարող ենք այդ անկախությունը կորցնել։ Այսքան արյան գնով ձեռք բերածը ուղղակի աբսուրդ է, որ այս վիճակով թողնենք ու կորցնենք։ Ասում ենք զենք տրամադրեցագունը, մենք ապահովին ենք, որ բրցանը մենք անասունների պահենք։ Դուք եք լսալ։ Հա, իմ դեմ դիմաց։ Ոչ մի բան, իջալ են մեր անասունների մեջը, ես ու մի հատ ընկեր ունենք, միասին բարձացալ ենք տղերք, ումսաց հասուտելի ենք եղել։ Ասի մեր տղերք ծա, մոտեցանք իրանց, ձեն ենք անում, ասում ենք, հայ ես ոչ մի բան չի խոսում, մոտեցանք տենանք պանը, Ադրբեջանի հարկուսները իրան զինվորականին, ամեն ձևի զինված, մենք 30-40 հոգի մի հատվածում տենց կայնած էին, իջել են, Սև լճից միջև ներքև գիտես քանի կիլոմետր, իջել են լապ գյուղի մեջ։ Ինչ են ասել դու։ Ոչ մի բան չեն խոսում, ասում են բանը, հրամանը, մենք մեզ հեֆեր հրամանը տան, մենք հետ ենք ինել։ Ես զանգել եմ համայնքապետին, ասել եմ, որ իրանք կան տերություն անեն գյուղին, ոչ մեկը տերություն չանում։ Մի ժամվա մեջի սաղ կանանք երեխաներին հանել են գյուղից, մի ժամվա մեջ։ Մնացել են տղամարդիկ մի երկու հատ կնիկ ամաս, այդ ամաս։
Ես միամիս առաջ, միամիս առաջ, ասել եմ, որ մեր ձորակը անտերա, միամիս առաջ. Մեկ ասում է, սարի ճանապարհը փակ է, ձույն է, չեք կարամ ձորքը տանեք, բա թուրքը խի մի ժամվա մեջ ճանապարհը բացեց իրապանով, տեխնիկայով. Գյուղը ոչ մեկ չի տեմ, հացեր ցավը տանեմ, չեմ անում. Մեր գյուղի ջուրը որտե՞ս գալիս է, ակունք, խմելու ջուրը. Իրանք Թուրքիայինա հիմա այդտեղ կայնած. Հիմա չենք էլ խմում, մի հատ հատված կա ստեղ, որ ջուր են խմում. Այդ հատվածից ենք, գնում ենք, բերում ենք ստեղ, որ խմենք. Երեխաներին ջուր չենք տալի. Չեմ անում ես, լրիվ արդեն մտածում եմ, որ հելն են ստեղից. Ինչ արնելու։ Ադրբեջանի ձերնատ ուապար։ Պիտի այդ պայմենագիրը հեջ արվի։ Ադրբեջանի ձերնատ ուապար։